Parates paraganler. Այս այն օրը զորդերն ստեղծեց, բիդի ծնձանք և ուրախը լանք այս սորվան մեջ։ Ամեն օր դերոչը բարքերն է, որ գյանք կուտա մեզի և մեզի հետ է և իր ողորմությունը գղրգե, իր շնորքը գղրգե այդ օրվան համար։ Փարքիրեն, փարքիրեն, երբ որ հրոմայեցիս կիրքին մեջն էի և անգամ մի ևս հրոմայեցիս կիրքը գարտացի, քանի որ ճիշտ Վերջին երկու շաբաթ առաջ մեր դիգիններով չորեքշաբթի երգուն վերջացուցին Հրոմայեցիս քիրքը գարտալը միասին, ամեն շաբաթ մեկ գլուխ, ամեն շաբաթ մեկ գլուխ, 16 շաբաթ և ավելի դևեց, քանի որ միասին գարտացինք և ինչ որ դերը մեզի դվավ, ինչ որ դերը մեզի սորվեցուց իրարու հետ բազմակցեցանք, երբ որ հոս հասա իմ ամենօրյա գարտալս, ասի որ ես անգամ մի ևս պիտի գարտամ, Այն չաբլեցուն քիրք մնե Հրոմայեցիս քիրքը, որ Բողոս Արաքյալ գքրե Հրոմայեցիներուն, և մենք հալ մեջնենք այս քիրքին, որ գգարտանք մեր մասին և գարնենք ինչ որ դերը մեզի համար դվեր է։ Երբ որ եկա 15-րդ գլուխ և այս 4-րդ համարը գարտացի, սիրտս անչափ անգամ ևս շարժեցավ, քանի գսե 4-րդ համարը 15-րդ գլուխ Հրոմայեցիս, Վասիզի ինչ որ առաջվնե քրվեցավ, մեր սորվելուն համար քրվեցավ, որպեսի համբերությունով ու քիրքերուն մխիթարությունովը հույս ունենանք, որպեսի հույս ունենանք, անոր համար քրվեցավ, այս հույսը մեզի համար է, որ մենք պետք ունենք այս հույսին մեր ամենօրյա կյանքի մեջ։ Երբ որ ամուսինս կքարոզեր Թերին, անգամը ասավ, հավատքը, այո, Բողոս Արաքյալ գրեց, հավատք ու սեր, այս երեքը, ասոնց մեծակույնը սերն է, բայց այս երեքն էլ կարևոր են, հավատքը ասավ, Աստուծո խոսքը գլսես և հավատքով գնդունիս, հույսը ասավ, գիտես քու Աստվածդ, այո, Աստված կխոսի մեզի, բայց նույն ադեն իր խոսքը գիտես, զինքը գիտես, անոր համար սրդիտ մեջ հույս կուկա, հույսը շատ կարևոր բան մնե, որ ունենանք։ Եվ դսե քրվեցավ այս բոլոր դերոջ խոսքը մեզի համար է, որպեսի մենք համբերությունով, քիրքերուն մխիթարությունով։ Երբ որ ադի խորհրդեցա այս արդու, ասի որ այո, համարները, որ գգարտանք կամ երբ որ գերտանք ծննդոց քիրքը և գգարտանք Աբրահամի մասին, որ հավատքով մոդեցավ Աստծո և Աստված իրեն խոստում դվավ և խոստումը բահեց, նույնիսկ երբ որ ինքը 99 տարեկան էր արավ խոստումը Աստծո մեջ, մենք էլ հույս կունենանք, որ այո, մեր Աստվածը խոստումներ բահող Աստված է։ Երբ որ գերտանք Հովսեփին, Հովսեփ ունեցավ երազներ, բայց իր երազները չիրականացավ մինչև դարիներ վերջը և ինչ դժվարություններով, փոսին մեջ են, փանդին մեջ են, իրեն մասին սուտ խոսվեցավ և ինչ դժվարություններով Եգիպտոսի մեջ, բայց իր խոստումը Աստված կատարեց իրեն, այդ երազները, որ տեսավ, եկավ այդ երազները իրականություն եղան իր կյանքի մեջ։ Երբ որ գերթանք Թանյելի կյանքը, գտեսնենք Թանյել աղոթեց Աստծո, արդու գեսոր իր գում բոլոր օրը կաղոթեր դերոջը և առանց վախնալու, որ զինք փնեցին և պիտի նետեն զինքը կուպը, բայց վստահ եմ, որ ֆիզիկականով վախցավ, վստահ եմ, որ երբ որ ինգավ, վստահ եմ, որ ցավեցավ, բայց Աստված պահեց ինքը, արյուսներում փերանը կոցեց, որպեսի մենք երբ որ գարտանք իր պատմությունը, մեր հույսը զորանա։ Եվ գգարտանք այո շատ ուրիշ պատմություններ, Թավիթ ասավ, ինչու գցածնաս ով իմ օքիս, ինչու իմ ներսիտիս անանքիս տես, քիչերներ գլա, որ գարտնանք և քուներնիս կփախի, ադիներ գլա, որ անանքիս գլանք մեր ներսիտին, ասավ Թավիթ Մարգարեն, Աստուծո հուսա, Վասնզի անգամ մնաս զանիգա պիտի հիշեմ, անոր վրա պիտի հույսս տնեմ, անգամ մնալ Աստծո վրա մեր հույսը միտնենք, երբ որ գգարտանք այս պատմությունները, մեզի համար քրված են, որպեսի մենք մխիթարություն ունենանք և համբերությունով քիրքերը գարտանք և անոր համար ամեն արդու, ամեն գեսոր, ամեն իր գուն, Սուրբ Գիրքը մի քոցեր, Ժակ Հակոբյան, որ հիմա դերոջքով քնած, ընկերուհիս Լիլուշին Բաբան է, երբ որ ինքը անգամ մը կոցը գքրեր կամ
Արդասանություն մը քրաձեր երբ որ գաթացի անգևերջ սկսա իմ սուրբ գիրկը սփած բայել ասավ սուրբ գիրկը փած թող մնա սուրբ գիրկը փած թող մնա ամենադեն գնաց քալ գաթալ համար մը որ քեզի հույս տա քունե ու չանդ մեջ քու այդ վիճակիդ մեջ որ գսես որ դեր գտեսնես ինձի գտեսնես ինչ է գանցնի մի մա սիրդս կոտրած է միտքս սպաղի բաներ գխորին որ հույսս գերթա իմ մեջ ես դեր գուկայի խոսքով եւ քեզ գզորացնե եւ քեզ հույսով գլեցնե այո հին նոր գդագարանի մեջ գերթանք Պետրոսի գյանքը գերգարթանք Պողոսի գյանքը որ եղավ Պողոս ինքը Սողոս էր Պողոս եղավ եւ այս Պողոսը փոդի փասը Պողոս արաքյալը ինչ նամակներ գրեց իր նեղություններում մեջ քանի որ աստված գուկար եւ քովը գայներ եւ գզորացներ իրեն Հիսուս ասավ իրենց ցեզ բիլի չիտո մեզյալ գսե մինչև աշխարի վերջը ցեզի հետ միգելամ միան անի գարթանք ամեն օր հույսերնից գլեցվի անոր համար ամեն գոմ համար ներ գտնենք մեր դուներում մեջ որպեսի գարթանք եւ հույսերնից գլեցվի եւ հիմա էլ գտեսնեմ այս համարը եդեմս որ գսե մի վախնար ցեր ամեն մազերուն համբրանքը համրված է աստված լուրունի համբրանքը կիդե Քես քիդե քես գսիրե մի վախնար քաչիրի եւ երբ որ գգարչանք այս թե հին գդագարան թե նոր գդագարան աստծո խոսքը ներ հույսը գզորանա եւ երբ որ ես ալի մի քանի օր առաջ երբ որ եղբորս հետ նստած հիշեցինք այդ ահրելի վարգանները որ փամիկին մեջ լիփանանի մեջ խորեցանք որ պիտի մահանանք եւ այդ վերջին վարգանները Մեր սիրդերում մեջ աստծո խոսքներ որ եկան եւ հույս տվավ որ աստված մեզի հետ է նույնիսկ այս անգյունին մեջ աստված մեզի հետ է ինչ որ ալ բադահի դերը մեզի հետ է մեզ բիդի չի թողու մեզ երբեք երեսե բիդի չի ցկե եւ երբ որ ես գիշեմ ամենեն դժվար երգիրը որ քացեր եմ գնամ ասել որ Հնդկաստան էր երբ որ մի քանի դարիներ առաջ դղաս Ինքը քաչեր էր Հնդկաստան եւ սա որ գուզեմ խումբ մտանի հետս որբեսի անգամ եւս երթան դերոջ խոսքը դանի ծարայեն Հնդկաստանի մեջ ես ալ ուրախությունով քացի այո 6 հոգիով ընկերուիս դոկտոր Քերենը ընկերուիս Պեպերը եւ երկու ուրիշներ որ իրենք մեկադա հայր մնե 4 զավակներու եւ մեկադն ալ նուրս մներ եւ ես եւ Բենջամինը Երբ որ հասանք այո շատ դեղեր քացին շատ ուրախություններ բսիկներում մեջ կորցեցին եւ վերջը երբ որ Բանգալոր քաղաքը քացին հոնդեղը միսիոնարության մեջ գեցանք մեզի սենյակներ դվին եւ հոն գեցանք եւ հոն աղջիկներու իրենք հոգ կդանին թբրոց կերտան 13 տարեկան են 19 տարեկան եւ իրենց մեջ մենք ալ ծարայեցին այո դղաս եւ Մարկը այդ միշտ երդասարդը իրենց կոմպյուտերի փասեր սորվեցուցին, վերջը Չևան եւ Պեպերի, Չևան եւ դոկտոր Քերոնը իրենց բժշկական անձնական բաներու մասին խոսեցան այս աղջիկներուն, եւ վերջը Պեպերը եւ ես մենք արիտ ունեցանք աստծո խոսքը խոսի իրենց, քաչալերեր զինենք սորվեցնել դերոջ խոսքի իրենց, եւ վերջը օրը այս աղջիկներին երկու հատը որ քյուղի մեջ միտի երթային եւ միտի ճարային դունիմը մեջ որ փոլորը ասոն գիներ են որ ցկված են ցկված աղջիկներ գիներ եւ ամեն դեսակ գիներու դուն մներ որ մեծ ցանգաբատներու մեջ էր եւ սենյակներ կային չի մենչեւ շինված սենյակներ եւ նույնիսկ մեզի ասին որ սենյակ մդարին որ ես չգրցա նույնիսկ քալին այդ սենյակին բա թուրեն ներս նայլ ասին որ հոսալ Երբ որ գմերնին մենք զիրենք հոս կտնենք, որովհետեւ քան եւ զիրենք վերցնեն, գարավարություն են ու քան գտանին զիրենք եւ ուր գտանին ես ալ չեմ գիտեր։ Բայց երբ որ այս վիճակը դեսա, երբ որ քալեցինք այդ ցանգաբադեն ներս, եւ Պեպերը քնած սկսավ խոսիլ Պեպեր, դոկտոր Քերենը եւ Չևան քաչին եւ սկսան նայլ, որ գնան եթե օկնել, քանի որ ոչ բժիշկ ու քա այդտեղը, միան ջաշ կուտան իրենց, հակուս կուտան իրենց եւ նույնադենալ Իրենց դերմը գուտան որ քեդինը ամեն գոմ բարգեր էին գիներ ամեն գոմ եւ գնամ ասել որ գարելի 100 հատ գային այդ թուրսը ներսերը չեմ գիտեր
Բայց երբ որ սկսա քալել, ասի որ դեր քրվանից մեջ մեկ հատ խաչ ունիմ, գուզեմ միա մեկ հոգին խաչ դալ, բայց միշտ ներունը սկսա խոսիլ, դիգին իմը կացի որ երդասարդ մայրմը գրեթե 7 ամսվա հղի, ասա որ ամուսինս անանգրա որ ինձի դեղմը պիտի դանի, եւ փերավզիս եւ հոս թափեցիս, թափեցիս ասա հոս այստեղի մեջ, եւ հոն գսված է որ իր զավակ ունենա, Arans hor եւ այդ ծավալը կոնե քիդե որ ամեն օր ճաշ վիդեո դե ամեն օր դեմոնի աբաղով եւ ես անոր սկսա խոսիլ դերոջը սիրուին մասին եւ աղոթեցի հետ բայց երբ որ դարձա դեսա փեփերը քեդինը ձեր գինմը մեծ մամայի մեջ գինմը նստած իրեն ցեր կփնած կխոսեր քացի ջունգի եգակովը եւ դերը առաջնորդեց որ խաչը սանեմ Եվ իրեն ցերկը, երբ որ փեփերը գեցավ խոսել են, քանի որ իրենք անգլերեն գիտեն, ցերկը արի, մեջը խաչը տրի, ասի որ այս խաչը Սիերուսաղեմեն է, քանի հայրս կբերեր այդ տախտագե խաչերը, երբ որ արդեն խաչը տեսավ, այն շատ հույսով աչքերը լցվեցավ, սիրտը լցվեցավ, եւ ասի իրեն գիտես, Աստված քեզ որ շատ կսիրե, այս խաչը քեզի պիտի դամ, որ հիշեցնե քեզի որ Աստված քեզի որ չափ կսիրե դվան իր որդին Հիսուս Քրիստոսը քեզի համար եթե ցուն հավատաս քեզի հավիտենական գյանք պիտի դա երբ որ աղոթեցինք հերը երբ որ կոչեցի ցերկը այդ խաչին վրան որ ասի դա քեզի պիտի դամ քեզի այն չափ ուրախությունով հույսով լեցված այս ջերուկ մայրի գլեցվեցավ Եվ ես ալ ասի որ դեր ցում քիդեի որ որում միտ գրգես մեզի այո շատ է շատ էր գամ որ բետ կունին որ մենք երթանք խոսին կարևոր չէ որ ցուն ինչ կսկասկու մեջ է ցուն չես ուզել խոսի բայց դերը քեզ գղրգե որպեսի ուրիշներուն դանիս այդ հույսը որ դերը քեզի դվերը գարթա դերոջ խոսքը լեցվիր դերոջ խոսքով քանի որ գսե 15-րդ գլուխ հրոմայեցի 13-րդ համարը 13 13 համարը այդ հույսը ասվածը ցեզ լեցնե փոլոր ուրախությունով խաղաղությունով հավատալու մեջ որբեսի արականակ արադանակ հույսով որբեսի արադանակ հույսով հոգուին սրբո զորությունով դերսս կաղոթեմ ամեն մեկ եղբայր քույրս որ գմդիկ կնեն հույսի պետք ունի դեր այդ վիճակի մեջ այդ վիճակի մեջ որ չենք իրեն ինչ պիտի ենեն այդ վիճակի մեջ որ քեզ մի իմաստություն կխնդրեն այդ վիճակի մեջ որ քեզ մի խաղաղություն կխնդրեն այդ վիճակի մեջ որ քեզ մի կխնդրեն որ դեր քիտնան որ ցուն իրենց հետ ես քանի որ խոսք դվերես երբեք մեզ պիտի չի թողուս քունե դա իչնով այն չափ հստակել այսօր որ այդ հույսով լեցվինք դեր եւ քեզի համար փակ փերոզավակներ լան սուրբ հոգիով լեցուր մեզ դեր որ բեսի կորձենք այդ զորությունով Հիսուս Քրիստոսի անունով գխնդրեմ ամեն եւ ամեն դեր այսօր քեզ լեցնե իր հույսով քու եղած դերի մեջ դերը օրհնեցես այսօր